Սիրելիներս բարիօր եւ բարի գալուստ Իմալիկ։ Այսօր ուզում եմ միասին թխենք եւ ձևավորենք այս գեղեցիկ եւ նուրբ տորթը։ Ես դեզ արդեն ասել եմ, որ իմ պահոցում կան բազմաթիվ բիսկվիտների բաղադրատոմսեր, որոնք հերթով ներկայացնելու եմ։ Այսօր թթվասերով բիսկվիտի հերթն է։ Այս մասին նույնպես շատ հակիրճ խոսել եմ եւ խոստացել, որ միասին թխելու ենք։ Դե ինչ, երկար բարակ չխոսեմ, անցնենք գործի, ընթացքում ամեն բան պարզ կլինի։ Սկսում ենք բիսկվիտից։ Բիսկվիտի համար մեզ անհրաժեշտ է կարագ, շաքարավազ թթվասեր, ձու, կակաո եւ իհարկե ալյուր, որի մեջ ես լցրել եմ նաեւ 1.5 գդալ սոդան։ Հիմա սկսում ենք պատրաստել այն։ Նախ եւ առաջ հալեցնում ենք կարագը։ Երբ կարագն ամբողջությամբ հալվի, լցնում ենք կակաոն։ Լավ խառնում ենք, այնպես որ գնդիկներ չառաջանան։ Եվ դառնա միասեր զանգված։ Հետո ավելացնում ենք շաքարավազը, որից հետո արդեն կարող ենք գազն անջատել։ Շաքարավազը խառնելուց հետո, երբ դառնում է միասեր, հանգիստ ենք թողում զանգվածը եւ անցնում ենք արդեն ձուն հարելուն։ Այս ընթացքում շաքարավազը հնարավորինս կհալվի, այնուհետեւ մի քիչ սառելուց հետո կվերադառնանք եւ կավելացնենք թթվասերը։ Ինչեւ շաքարավազով զանգվածը կսառի, մենք ձուն լցնում ենք հարիչի մեջ, ավելացնում ենք մի փոքր աղ եւ հարում ենք այնքան, մինչեւ կդառնա սպիտակ զանգված։ Ձուն պատրաստ է, տեսեք ինչ սպիտակ եւ ծավալուն զանգված է ստացվել։ Գրեթե պատրաստ է նաեւ շաքարավազով, կակաոյով եւ սերուցքային կարաքով զանգվածը։ Հիմա այս զանգվածին ավելացնում ենք թթվասերը եւ խառնում ենք, որ դառնա միասեր զանգված։ Վերջ։ Թթվասերով զանգվածը պատրաստ է։ Նկատի ունեցեք, որ ես գազօջախը արդեն անջատել եմ վաղուց, դեռ շաքարավազը լցնելուց անմիջապես հետո։ Ուղղակի գազի վրայից այն կողմ չեմ դրել, որովհետև տաք էր, չուզեցի փչացնել իմ աշխատանքային սեղանը։ Մի խոսքով, թողնում եմ զանգվածը մի քիչ էլ հանգստանում է, այդ ընթացքում ես ալյուրն ու սոդան լցնում եմ, խառնում եմ ձվին։ Հարիչի արագությունը շատ բարձր չեմ միացնում, մոտավորապես 2-ի կամ 3-ի վրա։ Եվ ալյուրն ու սոդան գթալ-գթալ խառնում եմ ձվին։ Ալյուրը լցնելուց հետո լցնում եմ նաև թթվասերով զանգվածը։ Թթվասերով զանգվածը ամբողջությամբ լցնելուց հետո հարիչը միացնում ենք ամենաբարձր արագության վրա, մոտավորապես 1 րոպե լավ հարում ենք, որպեսզի գնդիկներ չառաջանան, գնդիկներ չմնա խմորի մեջ, մինչ այդ մենք պատրաստում ենք տապակը։ Ես փաթաթել եմ փայլաթիթեղով, քանի որ իմ ֆորման տակի հատված չունի, սանտիմետրերով բացվող ֆորմա է, փաթաթել եմ փայլաթիթեղով, մեջի հատվածը նույնպես փայլաթիթեղ եմ դրել, կարող եք յուղաթուղ դնել, ոչ մի տարբեր։ Հիմա խմորը լցնում եմ ֆորմայի մեջ, ես ընտրել եմ 21 սանտիմետր չափը, այստեղ չափը հնարավոր է ընտրել, մեծացնել, փոքրացնել, մի խոսքով, ընտրել եմ 21 սանտիմետր տրամագծով չափը, հիմա խմորը կլցնեմ թավայի մեջ և կտխեմ 180-ից 200 աստիճանի տակ։ Շատ պղպջակներով, շատ հաջողված խմոր է ստացվել։ Հիմա վերցնում ենք մի փոքր փայլաթիթեղ։ Հիմա ջեռոս դնելուց առաջ փայլաթիթեղով ծածկում ենք, որպեսզի խմորը հավասար թխվի եւ այսպես ուղղուցիկ ինչ-որ հատվածներ չառաջանան բիսկվիտի վրա։ Հակառակ դեպքում ստիպված պետք է կտրեմ, որպեսզի կարողանամ հավասարեցնել եւ տորթի մեջ օգտագործել բիսկվիտը։ Մի խոսքով, հիմա այսպես փայլաթիթեղով ծածկված դնում ենք ջեռոցը, մոտավորապես այս պահին չեմ կարող ասել, քանի րոպեից կթխվի, ժամանակի մասին կխոսեմ թխվելուց հետո, որովհետեւ փորձը ցույց է տալիս, որ փայլաթիթեղով ծածկված խմորները մի քիչ ավելի երկար են թխվում։ Վերջ, խմորը գնաց ջեռոց։ Բիսկվիտը հանեցի արդեն, թխել եմ մոտավորապես 70 րոպե, 65-ից 70 այդ կարգի, հիմա կթողեմ մի քիչ կսառի, որպեսզի կարողանամ կպնել ֆորմային։ Բիսկվիտն արդեն բավականաչափ սառել է, հիմա կարող ենք հանել ֆորմայի մեջից։
Հիմա մի հատ փայլատիտեղը պոկենք, ամբողջությամբ մաքուր է, փայլատիտեղ չկա այլևս, այստեղ մի փոքր միայն այս հատվածը մի քիչ ուռել է, սա դանակով հիմա ես կկտրեմ, ու ընդհանուր բիսկվիտը կբաժանեմ 3 մասին. Շատ անուշ բուրմունք ունի, շատ հաճելի բուրում է բիսկվիտը, իսկապես շատ համեղ է. Վերջ, հիմա բիսկվիտը շուրկ կտանք հակառակ կողմի վրա, մի հատ այստեղ էլ փայլատիտեղների կտորները մաքրենք, այսպես շուրը ենք տալիս հակառակ կողմի վրա, ես հիմա սա սննդային թաղանթով կփաթաթեմ, կդնեմ սառնարան, երեկոյան ավելի ուշ ժամի, սառնարանից հետո կհանեմ, երբ որ ինքը արդեն սառած լինի, սառնարան դնելու իմաստը ո՞րն է, երբ որ բիսկվիտը ավելի սառում է, ավելի հեշտ է կտրվում, չի փշրվում, հատկապես այսպիսի կարաքով կամ կաթնամթերքով պատրաստված բիսկվիտները փշրվելու շատ մեծ հատկություն ունեն, նույն ինքը կաթով բիսկվիտը, երման կաթով, որի մասին շատ-շատ եմ խոսել, բիսկվիտներից իմ ֆավորիտն է, դա նույնպես փշրվելու հատկություն ունի, հիմա որպեսզի չփշրվի, դնում ենք սառնարան, որ մի քիչ ավելի սառի ու ավելի հեշտ կտրվի, մի խոսքով, հիմա ես սննդային թաղանթով կփաթաթեմ ու կդնեմ սառնարանը. Սիրելներս, բիսկվիտը գրեթե 4 ժամ սառնարանում է, հիմա ուզում եմ արդեն կրեմը պատրաստել, որպեսզի սկսենք տորթը հավաքել. Այստեղ լցրել եմ սերուցքը, հիմա կհարեմ ու կավելացնեմ եփած խտացրած կաթ։ Սերուցքը հարում ենք մինչև խիտ զանգված դառնալը, այնուհետև ավելացնում ենք եփած խտացրած կաթ։ Ես նախատեսել եմ նաև վերջում ավելացնել սև հալած շոկոլադ։ Սերուցքը պատրաստ է, հիմա եփած խտացրած կաթը միանգամից ամբողջությամբ լցնում եմ սերուցքի մեջ, հետո արդեն վերադառնում ենք գազօջախի մոտ վերահսկելու շոկոլադը։ Հիմա կհարցնեք, ինչու ենք վերահսկում, որովհետև շոկոլադը այնպիսի նյութ է, որ բարձր ջերմաստիճանի դեպքում կարող է փչանալ։ Այսինքն, եթե շոկոլադը բարձր ջերմաստիճանի վրա հալվի ու մենք այդ ընթացքում չխառնենք, չմշակենք, ժամանակին կրակի վրայից չվերցնենք, շոկոլադը կարող է փչանալ, կտրվել ու դառնալ խմոր։ Ես ունեցել եմ այդպիսի փորձ, որ շոկոլադը իսկապես կտրվել է ու հետո վերածվել է խմորի, դրանից հետո էլ շոկոլադը ոչ մի բանի պիտանի չէ, ոչ մի բանի, ոչ կարող ենք ուտել, ոչ կարող ենք վերամշակել, ոչ կարող ենք ինչ-որ բան ստանալ դրանից, արդեն այդ վիճակում հայտնված շոկոլադը գնում է ուղղակի աղպամանը։ Դրանից հետո, որպեսզի նման խնդիր չառաջանա, ես շոկոլադի կողքից այն կողմ չեմ գնում, եթե շոկոլադը գազօջախի վրա է, այսինքն գոլորշու վրա է, ես միշտ շոկոլադի կողքին եմ, նույնիսկ փչացած շոկոլադը, որը այդպես վերածվում է խմորի, նույնիսկ սառցարանում չի քարանում, ես դա էլ եմ փորձել, որոշել էի մի անգամ այդ շոկոլադը ուղղակի ֆորմաների, սիլիկոնե ֆորմայի մեջ լցնել և տարեր ստանալ, ես արդեն անջատեցի, որովհետև հալվել է ամբողջությամբ, որոշեցի տարեր ստանալ այդ շոկոլադից, դա բացարձակապես չսառեց, սառցախցիկում նույնիսկ շոկոլադը բացարձակապես չսառեց, և դա գնաց աղպամանը, ցավոք սրտիմ։ Մի խոսքով, սա արդեն պատրաստ է, հալվել է, ամբողջությամբ պատրաստ է, հիմա լցնում ենք սերուցքի վրա։ Վերջ, մեր կրեմը պատրաստ է։ Ստացվել է կիսա շոկոլադային, կիսա կարամելային և սերուցքային շատ համեղ կրեմ, սա իսկապես շատ համեղ է, շատ ինձ թվում է չկա այդպիսի մարդ, որ չսիրի այս կրեմը, որովհետև կարամելը և շոկոլադը բոլորի քիմքին հաճելի են ուղղակի։ Հա, ինչ էի ուզում ասել, շոկոլադը կրակի վրայից վերցնելուց հետո անմիջապես լցրել եմ սերուցքի վրա, որովհետև նախ շոկոլադի ջերմաստիճանը այդքան շատ բարձր չէր, սա շերտերի արանքն եմ կսելու այս կրեմը տորթը հավաքելու համար է, ոչ թե
crema patelu. Ain carogai naiv micii jiric linel. Empez vor chocolati barca germaschana. Iete nu inisc micii seruț ca catulat snii da ins ce hangarum. Ha caraca. Șerter aveli papuc carogai linel. Empez vor voci mi chantir ce am tăisnum. Un naiv mi pacarel ca vor tuile talis vor ies chocolata. Tak vicia cum blitznem. Cani vor seruț ca iev chatat sat scat. Hareluț an micia pes arachenk sarnaranit hanum. Ai sincan drang mince verchim pa sarnaranum en linum. Բնականաբար ջերմաշճանը բավականին սառն է լինում։ Եթե ես ցածր ջերմաշճան ունեցող շոկոլադ լցնեմ, շոկոլադը միանգամից գնդիկների կվերածվի սերուցքի մեջ։ Դրա համար ես լցնում եմ տաք շոկոլադը, որ սերուցքի մեջ հասցնի հալվի եւ լուծվի։ Հա։ Ուրա, ուրա սենյակիցի վերջալի փոլտը։ Հլինձ նայի։ Ինչ ես ուզում։ Սենյակիցի վերջից Civilizări pulta. Ինձ նայ նոր ասա. Civilizări pulta ne buzu. Civilizări? Դրի մոյի վրայա. Այժմ հավաքում ենք տորթը. Ես բիսկվիտի շերտերն արդեն կտրել եմ այստեղ է. Այստեղ կրեմի համար նախատեսված պարկը արդեն պատրաստ է, խոհարարական. Հիմա ես շատ արագ կրեմը պարկով եմ լցնելու, որպեսզի հավասար լինի, կտրելուց հետո բիսկվիտի շերտերի արանքից կրեմը հավասարաչափ երևա, որ ավելի գեղեցիկ լինի։ Փոխարարական պարկի ծայրը մի քիչ, մի սանտիմետր, 1 սանտիմետրի չափով կտրում ենք։ Մի փոքր էստեղ կրեմ եմ քսում, որպեսզի շերտը կպնի։ Ես մոռացել էի օշարակ պատրաստել խմորի համար, հիմա պատրաստում եմ, բայց պետք է սպասենք մինչև սառի։ Այստեղ խտացած կաթ է, երման ջուր եմ լցնում, հիմա խառնենք մի հատ ու վերջում ավելացնելու ենք հայկական կոնյակ։ Անմահական բույր է տալու։ Մի հատ կոնյակը թափեմ, փակեմ, չթափեմ։ Այ, ես ընդհանրապես սպիրտի սիրահար չեմ, բայց այս օշարակի բույրը շատ հաճելի է ինձ։ Վերջ, սպասում ենք մինչև սառում է, հետո վերադառնում ենք։ Օշարակը բավականաչափ սառել է։ Հետաքրքիր է, խմորը հավասարաչափ չի խառնվել, փաստորեն քիչ եմ խառնել հարիչով, սպիտակ կետերը մնացել է, սա ոչ թե ալյուր է, այլ ձվի հետ խառնուրդն է, դրա համար չենք նեղվում, քանի որ ալյուր չէ, չենք նեղվում, մի խոսքով, այսպես, էլի ավանդական, իմ ավանդական ձևով, ես այսպիսի դեպքերում նախընտրում եմ պարկով լցնել կրեմը, որպեսզի շերտի հաստությունը հավասար լինի։ Դա կտրելուց հետո շատ գեղեցիկ տեսք է տալիս խմորին ու աչքի համար շատ հաճելի է ամեն դեպքում։ Միրգ չեմ լցնելու, կրեմի վրա անմիջապես դնելու եմ բիսկվիտի հաջորդ շերտը։ Մեզ մոտ արդեն հաջորդ օրն է, բոլորին բարի առավոտ, հիմա պատրաստում ենք կրեմը, այստեղ մեկ տուպ կարաք է և 50 գրամ շաքարի փոշի, իսկ այստեղ մեկ տուպ կաթնաշոր է և 50 գրամ խտացրած կաթ, հիմա սա հարիչով ենք հարում, սա բլենդում ենք, այնուհետև միացնելու ենք իրար։ Կարակը հարել եմ մոտավորապես 4 րոպե, տեսեք ինչ լավ սևացել է, սպիտակել է, լավ սպիտակել է, իսկ կաթնաշորը բլենդել եմ, խնդրեմ, սա էլ կաթնաշորն է, տեսեք, սա կաթնաշորն է լավ հարթ է դարձել, գնդիկները վերացել են։ Հիմա կաթնաշորի և կարաքի զանգվածները խառնում եմ իրար, արդեն ոչ թե հարիչով, այլ ուղղակի սիլիկոնե գդալով պետք է խառնեմ, և վերջ արդեն մեր կրեմը պատրաստեմ։
Te înțeles am hartetznum torte, da, mecancam ci vor suicem tovel, ai sor da ce mani, vor ofetef, cartumem care e cicani, bana mecanian cam cristalu, hat capes iepfor, nahortan cam nere iepfor suicem tovel, et can jamanac ci ansel, im desaniu tumel, im ali cumel, dar revas desaniu tera in can șat ce vor de rang. Դժվարանակ գտնել, այնպես որ կարող եք ալիքում շատ հեշտությամբ գտնել այն տեսանյութերը, որտեղ որ ցույց եմ տալիս, թե ինչպես եմ տորթը հարթեցնում։ Ես հիմա տեսեք ինչ հարթ է։ Հիմա սա խառնեմ, շատ չենք խառնում, որպեսզի կրեմը հանկարծ չկտրվի։ Այս դեպքում կարող է նման վտանգ լինել։ Զգուշ շարժումներով, կաթնաշորով կրեմի մեկ այլ բաղադրատոմսել ունեմ, դրան ավելացնում ենք նաև գլազուր, շոկոլադե գլազուր կամ սպիտակ գլազուր, այսինքն կամ սպիտակ շոկոլադ։ Տեսեք, շատ շատ համեղ, շատ գեղեցիկ սպիտակ կրեմ է ստացվում։ Հիմա էլ չենք խառնում, անցնում ենք տորթի հարթեցմանը։ Հա, ասում էի, խոսքս կիսատ մնաց, մեկ այլ բաղադրատոմս կա կաթնաշորով կրեմի, որին ավելացնում եմ նաև կամ շոկոլադ, կամ գլազուր, դա ավելի, դրանով ավելի հեշտ է հարթեցնելը, դա անում եմ այն դեպքում, երբ որ կրեմը, տորթի կրեմը այլևս ոչինչով չեմ ծածկելու, այս տորթը հոբելյարը ուզում է, որպեսզի մաստիկայով ծածկվի, դրա համար կարիք չկա շոկոլադով անելու, այսինքն այդպես 100%-անոց հարթեցնելու անհրաժեշտություն չկա։ Տորթը հարթեցրել եմ, իդեալական հարթ չեմ անում, որովհետև հիմա մաստիկայով ենք ծածկելու, բայց այնպես չլինի, որ շատ անհարթ լինի, որ մաստիկայի տակից երևա, ես արդեն գիտեմ, ինչ աստիճանի պետք է չարչարվեմ ու ժամանակ ծախսեմ, որպեսզի ստանամ այնպիսի տորթ, որ մաստիկայի տակից հարթ լինի։ Հիմա սա դնում ենք սառնարան ու արդեն մաստիկան գրտնակում ենք։ Ой, ես ոսնային շատ դժվարությամբ եմ կտրում, ես պահին ձեռնոց չունեմ, արդեն երևի մի շաբաթ է առանց ձեռնոցների եմ մնացել, ահա որ պետք է տանջվեմ, բայց ուրիշ տարբերակ չկա։ Մեր հոբելյարը ցանկացել է, որպեսզի տորթը լինի մաստիկայով պատված, ու տորթի վերևի վրայի հատվածը, Արման, խանգարում ես ինձ, ու տորթի վրայի հատվածը փախլավաձև կտրվածքներով պետք է ձևավորենք։ Ոյ, այնքան դժվար է ուսլային կպնելը, չեք պատկերացնի։ Ես իրականում մաստիկայով տորտ շատ քիչ եմ անում, սա երևի ես ամբողջ ընթացքում երրորդ, չորրորդ մաստիկայով տորտն է։ Դրա պատճառը նա է, որ պատվիրատուները ուղղակի չեն ուզում մաստիկա, որովհետև նրանք նախընտրում են այնպիսի տորտ, որ ամբողջությամբ ուտեն, որը կարողանան ամբողջությամբ ուտել, իսկ մաստիկան ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ բոլորը չի որ ուտում են, ու մարդկանց զգալի մասը մաստիկան ուղղակի դեն են դու։ Կարող է ստանալ շատ գեղեցիկ տորթ, չնայած դա միֆ է, որ մաստիկայով ստանում ենք ամենագեղեցիկ տորթերն ու դեկորները, որովհետև հիմա այնպիսի դեկորներ կարող է ստանալ շոկոլադից և իզամալտից, որ կամ սախ, կամ վաֆլի թղթերից ու բրնձի թղթերից, որ նույնիսկ մաստիկայով դա կարող է երազանք թվալ։ Բայց ամեն դեպքում կան մարդիկ, ովքեր նախընտրում են մաստիկայով տորտ, ես նույնիսկ պատվիրատուներ ունեմ, ովքեր որ խնդրում են, որ կատեգորիկ ոչ մի կտոր մաստիկա տորթի վրա չլինի։ Ունեմ նաև պատվիրատուներ, ովքեր որ նախընտրում են շատ քիչ դեկորներ լինի, որպեսզի տորթը շատ լինի, բիսկվիթի քաշը շատ լինի։ Մի խոսքով, տարբեր մարդիկ կան, տարբեր ճաշակներ կան, տարբեր ցանկություններ ու նախասիրություններ կան։ Իսկ իմ պարտքն է հարգել բոլորի ցանկությունը և թխել այնպիսի տորթ, ինչպիսին կուզի պատվիրատուն, հոբելյարը և այնը։ Այս տորթում համար, որ ես թխում եմ, սա պատվիրատու չէ, մեր հարսիկի համար եմ թխում, տեքորս կնոջ համար եմ թխում, փետրվարի 2-ին իր ծնունդն է, մի խոսքով մենք ենք ուտելու տորթը, առաջիկայում ամսի 6-ին ունեմ սև տորթի պատվեր, դա եվս միասնք տխենք, դա էլ է շատ հետաքրքիր տորթ։
Հիմա հանում ենք տորթը սառնարանից եւ մաստիկայով ծածկում։ Տորթը իդեալական չեմ հարթեցրել, որովհետեւ միևնույնն է ծածկվելու է։ Մոտավորապես պատկերացնում եմ ինչ կարգի պետք է հարթեցնել, որ մաստիկայի տակից դեֆեկտները չերևան։ Հիմա շատ զգուշությամբ, շատ նրբորեն, այսպես տարածելով, վերևից այսպես ձեռքը սահեցնելով, որպեսզի դարսեր չավելանան, հնարավորինս լայնացած հատվածը ուղարկում ենք դեպի ներքև, բայց շատ զգուշ, որպեսզի մաստիկան չծակենք, չվնասենք։ Ու այս հատվածը եկեք կտրենք, որպեսզի ծանրությունը շատ չձգի, որ կարողանանք այս հատվածը նստեցնել տորթի վրա։ Ոչ, կտրեցի սիլիկոնի գորգը։ Այսպես տարածելով այսպես եզրերը պետք է կտրենք, բայց այս սրանով շատ կարճ չեն կտրում եզրերը, որպեսզի ես ուղղակի այսպես մի քիչ կարճացնեմ, որ այս հատվածը լավ նստի։ Հետո պետք է ավելորդ մասերը եզրերի կտրենք, բայց ոչ շատ կարճ, որպեսզի տորթի և պադլոշկայի այդ հատման անկյունը գեղեցիկ լինի։ Մի փոքրիկ հատվածը, մի քիչ էլ այստեղից ենք զգուշորեն, շատ նրբորեն իջեցնում, հիմա այսպես շատ զգուշ ու մի քանի միլիմետր երկար կտրում ենք մաստիկան, որպեսզի այսպես հարթեցնենք, սեղմելով կպցնենք տորթի եզրին, որպեսզի տորթը պադլոշկայի անկյունից չերևա, բայց շատ երկար չենք անում, որպեսզի հավասար նստի, գեղեցիկ նստի մաստիկան տորթի վրա։ Ամենը 2 մմ տարբերությունով կտրում ենք։ Տորթի դիմացի հատվածը այստեղ կպցնելու ենք Կոկո Շանելի հայտնի մտքերից մեկը, ու կողքը լինելու է Շանելի նշանը։ Սկզբում քարերը կդնենք, հետո շաքարի թղթերից պատրաստված այդ նկարները։ Հիմա մի հատ տարածքը մաքրեմ ու վերադառնամ։ Հիմա պասիպկաները շարում ենք տորթի ներքևի հատվածը, այստեղ վրձինով օղի ենք կսում կամ ջուր, ով ինչ կկամենա։
Եվ քարերը շարում ենք։ Ես հիմնականում սև եւ սպիտակ կշարեմ։ Կարելի է տարբեր գույների շարել, ոչ թե կոնկրետ սև, այլ ինձ մոտ այսպիսի երանգներ են, սևի, սև, մոխրագույնի, սպիտակի, որպեսզի հետո չվերջանա փաստի առաջ կանգնենք։ Տարբեր գույների շարեմ։ Սկզբում որոշել էի այսպիսի քարեր շարեմ սպիտակ գույնի, հետո չկար, նույնիսկ սևը չկար այն խանութից, որտեղից որ ես գնեցի մի քանի դեկոր բաղադրիչներ տորթի, այնտեղ ոչ մի տեղ չկար։ Հետո մամաս ինձ փրկեց ու բերեց այսպիսի շարիկներ, հիմա ես շատ արագ կձևավորեմ ու հարցը կլուծվի։ Այսպես շարունակում ենք օղիով թրչել, խոնավեցնել մաստիկան։ Վերջ, պասիպկան ամբողջությամբ շարել եմ, հիմա շաքարե թղթով նկարները կփակցնեմ և արդեն կանցնենք տորթի վերևի հատվածի ձևավորմանը։ Սա լինելու է մեր տորթի հատվածը, դիմացի հատվածը։ Հիմա այս գրությունը փակցնելու համար փաստորեն պետք է հանենք պասիպկաները, որովհետև բարձրությունը, ջանա, բարձրությունը չի հերիքում։ Մի հատ ես էստեղ, հլը մի հատ դու են կոմ գնա, ձերկ, այդ ձերկ մի տուր, մամ հլ է սիլիկոնը կհանես։ Արման հեռու գնա, տուր։ Հիմա շաքարը այս նկարի վրա կսում եմ գելը, որպեսզի հեշտությամբ և առանց նկարը վնասելու փակցնեմ բանի վրա, մաստիկայի վրա, բայց մինչ փակցնելը պետք է մաստիկայի վրայից փաստորեն հանեմ այդ պասիպկաները, ես ափսոս նախապես հաշվի չէի առել, այսինքն սանտիմետրը սխալ էի հիշում, ես հիմա տրաստակից շատ իզրության, ես եմ ասատ տեղտեմ տեղ, բայց չեմ ուզում սրանք շարեմ, որովհետև սրանք օղուց արդեն վնասվել են, ես հիմա սա կմաքրեմ ու կշարեմ նորը։ Ոչ իմ ձևից ձեցից։ Մի հատ էլ շատ քիչ թեթև գելը կսենք, վերջ, կարելի է հիմա շարել։ Հա, այդի դուք էր, են կոմ գնատողքից, կպճացնենք մեր ին մեզանից կնեղանա։ Արմանչիկ, հենա, տես տատիկը տալիս է ենքոն։
Dir. Eti lavă ci în comtar, în comtar sirună, dir. Mai mutiți. Stăveți pătru. Mama. Ha. Eti e lavă. Ha. Din meri încă se vor arma cic nazar tare lira tortă. Ha? Mama, mi-ai chisel. Aha. Verci. SSP, sima cohcă, dâneluenc, șamelină care. Hima șameli nșani vrea ing. Gelexum. Usa pakcenum ing. Ո՞վ անդեղ մուլտիկ նայում։ Ո՞վ է մուլտիկ նայում։ Լծնեմ։ Մամա, ինչ ես կարծում, որտեղ կարելի։ Այսենց, որ չերևա։ Ինչ չերևա։ Այս եզրերը։ Հիմա կընտրեմ սև գույնը։ Եվ օյ Եվ սև գույնի քարերով, այսպես Ինձ թվում է ավելի նուրբ է, քան շատ սիրում եմ։ Վերջ սիրելիներս, այսքանով ավարտեցինք մեր տորթի ձևավորումը։ Կարծում եմ շատ գեղեցիկ է ստացվել, նուրբ։ Ես իհարկե մի քիչ այս մասերի այդ կտրվածքը կուզենայի փոխել, կուզենայի, որ այդպես չերևա, բայց ուրիշ ձև չգիտեմ ինչ կարելի է անել։ Մաստիկայի վրա լավ արտահայտիչ երևում է։ Մի խոսքով մտածում եմ կարելի է ուլունքներով փակել։ Հիմա կփորձեմ, չգիտեմ, եթե ստացվի նորից կմիանամ ու ցույց կտամ արդյունքը, եթե ոչ, ուրեմն այսքանով կսահմանափակենք։ Շնորհակալ եմ, որ ինձ հետևում եք, շնորհակալ եմ, որ սպասում եք իմ տեսանյութերին ու մեկնաբանություններ եք գրում։ Բոլորի շատ սիրում եմ, համբուրում եմ, լավ մնացեք։ Որոշեցի փորձել, գուցե ստացվի ու ավելի գեղեցիկ լինի, մի տեսակ էս թղթերի կտրվածքը ինձ խանգարում է, ոնց որ թե մնում է, նորից մի քիչ օղի կսեմ, շատ քիչ, որ թուղթը չվնասեմ ու քարն էլ նորմալ կպնի, ու առագարակ փակցնելով գնանք, սա էլ եմ ուզում կպցնել, այստեղ մի փոքր փորձել եմ, չի ստացվել, հիմա նորից կանեմ, տեսնեմ, պետքա երևի վերևից կպցնել, կպցնելով իջնեի, որ ավելի հեշտ լիներ, որ մատերես չխանգարեր ներքևի կպած քարերին, հիմա մի հատ ասեմ ու վերջում իմ փորձով ու վերջում կկիսվեմ ինչպես ստացվեց։ Ես ձևը գտել եմ, այստեղ շատ թեթև օղիով թրչում եմ ու հիմա վերցինը դնեմ ու այսպես մի քիչ սեղմած պահում եմ, վերջ, ինքը կպավ։ Ես առաջին անգամ եմ մաստիկայի վրա այսպես շարիկներ, մաստիկայի տորթի վերևի հատվածը կպցրել եմ, ունեցել եմ այդպիսի պատվիրատու, ով որ տորթ էր պատվիրել, մաստիկայի վրա քարեր պետք է կպցնեի, դա հեշտ էր, սա չեմ պատկերացնում ոնց պետք է լիներ, բայց փաստորեն ստացվեց։
Ուղղակի այս կտրվածքը էլի եմ ասում, իմ սրտով չէր ու տգեղ էր երևում, չնայած հոբելի արը տորթը, որը որ ուղարկել էր, իրենն էլ էր, իր նկարի մեջ էլ էր այդպես, բայց գուցե իրենց կոնկրետ այդ խողին դուր է գալիս, ինձ դուր չէր գալիս այդ կտրվածքը, այնպես որ պետք էր այդ հարցը շատ շտապ լուծել։ Կարծում եմ այսպես ավելի գեղեցիկ է, քան այդպիսի կտրվածքով։ Սիրելիներս, վերջ, նկարի եզրերը ծածկելու համար այսպիսի լուծում գտա, կարծում եմ սա ավելի գեղեցիկ է, ավելի նուրբ է, քան ուղղակի այդպես կտրված նկարը, նկարի եզրերը երևալը։ Մաստիկայի վրա մի քիչ այլ է, եթե երբ որ ես սովորական տորթերի, Արման ջան, մի քիչ են կոմցավտեմ, երբ որ ես սովորական տորթերի վրա եմ դնում այս շաքարի նկարները, մաստիկայի միջոցով եմ ամրացնում տորթին, բայց մաստիկայի եզրերը արդեն հաստ են, արդեն երևում է կտրվածքը ու թղթի կտրվածքը այդքան էլ չի խանգարում, բայց այսպես հարթ մաստիկայի վրա դնելու ուղղակի այսպիսի նկարով, թղթով ինչ-որ տեսք ստանալ, դա չգիտեմ, իմ սրտով չէր, ինձ թվում է այսպես ավելի լավ է։ Կարծում եմ հետաքրքիր է ստացվել, նուրբ է, ով ինձ թվում է հոբելիարը հավանելու է, հիմա արդեն պատրաստվենք, որ մոտավորապես երկու ժամից պետք է դուրս գանք, որպեսզի գնանք նշենք։ Հիմա արդեն հրաժեշտ տալու ժամանակն է, լավ մնացեք, միշտ ուրախ եղեք, առողջ եղեք, միշտ ունեցեք բարձր տրամադրություն, շարունակեք բաժանորդագրվել իմ ալիքին, հետևել տեսանյութերին, թողնել մեկնաբանություն և հավանել տեսանյութերը։ Մի խոսքով, բոլորիդ համբուրում եմ, լավ մնացեք։